Ադրբեջանի համար սարսափելի հետևանքներ են լինելու, սարսափելի։ Ուշքի եկեք, դուք եք սկսել այս պատերազմը, դուք եք առաջին հերթին խախտել հումանիզմի կանոնները, թիրախավորելով խաղաղ բնակչությունը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի պաշտոնյաների Twitter-ի էջը իրար հերթ չտալով հիմա էլ Ջաբրայելի ազատագրումն են տոնում, ինչը հերթական կեղծիքն է, հաղորդում է Շուշան Ստեփանյանը։ Քաղաքական վերլուծաբան Սարո Սարոյանը գրեց. կարող եմ վստահ արձանագրել, որ Ադրբեջանում Գյանջը անունով քաղաք այլևս չկա, քանզի քաղաքը մեր հարվածներից հետո արագ դատարկվում է այս ժամերին։ Արծրուն Հովանեսյանը հաղորդում է. մի ուշագրավ առանձնահատկություն, ադրբեջանական բոլոր խոցված ինքնաթիռների անօդաչուները քարի պես ինքնաթիռի հետ ընկնում են, ոչ մեկ կատապուլտ չի լինում, հարց է առաջանում, իսկ միգուցե չեն կարողանում, որովհետև անջատված է կատապուլտը, այսինքն Ադրբեջանը թքած ունի ոչ միայն զորքի վրա, այլ ամենաթանկարժեք ռազմական մասնագետների, այս տեսակետը հիմնավորվում է նաև նրանով, որ օդաչուների մարմինները թողնված են դաշտերում։ Ադրբեջանի զինված ուժերի հրթիռակոծության հետևանքով Ստեփանակերտում եւ Շուշիում կան քաղաքացիական զոհեր։ Հայաստանի հետ խնդիրը պետք է լուծվի երկխոսության միջոցով, բայց դրա համար պետք է հիմքեր լինի, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ալ-Արաբիային տված հարցազրույցում։ Նա հավաստիացրել է հակամարտության լուծումը բանակցային ճանապարհն է, սակայն որոշակի նախապայմանների դեպքում։ Մենք համաձայն ենք այն տեսակետի հետ, որ Հայաստանի հետ խնդիրը պետք է որոշվի բանակցությունների ճանապարհով, սակայն պետք է որոշակի հիմք։ Հայաստանի վարչապետը պետք է հայտարարի, որ հավատարիմ է նախկին պայմանավորվածություններին, որոնց համաձայն Լեռնային Ղարաբաղի տարածքները ճանաչվել են ադրբեջանական օկուպացված տարածքներ։ Բացի այդ, ռազմական գործողությունների դադարեցման համար անհրաժեշտ է, որ Հայաստանի վարչապետը ներողություն խնդրի, որ ադրբեջանական օկուպացված տարածքներն անվանել է հայկական, ասել է բռնապետ տականքը։ Սիրելի հայրենակիցներ, հաղթել ենք, հաղթում ենք եւ հաղթելու ենք։ Եվ խնդրում ենք պարտադիր ծանոթացեք հաջորդ թիվ ներկայացվող շատ կարևոր տեղեկություններին, պինդ եղեք։ Ադրբեջանն արդեն պարտվել է, եւ ես սա չեմ ասում որևէ մեկին գոտ է պնդելու համար։ Մենք անկասկած հաղթելու ենք, սակայն Ադրբեջանը արդեն պարտվել է։ Ես սա ասում եմ արյունալի պատերազմի 7-րդ օրվա ավարտին, երբ դեռ հայտնի չէ, թե երբ կավարտվի այս տարածաշրջանային մղձավանջը։ Որպեսզի հասկանաք միտքս, բերեմ ձեզ մի քանի թիվ։ Հայաստանի ՀՆԱ-ն 10 միլիարդ է, Ադրբեջանը 70 միլիարդ։ 70 միլիարդ ՀՆԱ ունեցող երկիրը, որին օգնում է 800 միլիարդ ՀՆԱ ունեցող երկիր Թուրքիան, 7 օր շարունակ օր ու գիշեր պատերազմում է 10 միլիարդ ՀՆԱ ունեցող երկրի հետ։ Այդ 7 օրում 70 միլիարդ ՀՆԱ ունեցող երկիրը կորցնում է ռազմական տեխնիկայի զգալի տոկոսը, անձնակազմ, օդուժ եւ 7 օր հետո կանգնում ասում. մի հատ գյուղ եմ գրավել, անունն էլ փոխել եմ։ Իրաքարոշչա մեքենան էլ որպես ապացույց ցույց է տալիս մի հատ կես մետրանոց բլուր 2 հատ էլ հայկական Ուրալ մեքենա։ Դեռ մի կողմ թողնենք, որ ոչ մի գյուղ էլ չի գրավել։ Դա այս պատմության մեջ էական չէ։ Մի հատ ձեզ դրեք ադրբեջանցու տեղը։ Բարեկամներ, Ղարաբաղյան կոնֆլիկտի կարգավորման բոլոր, կրկնում եմ բոլոր փաստաթղթերում, որի շուրջ բանակցել են Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները, որը ներկայացրել է Մինսկի խումբը, Ադրբեջանը ստանալու էր ոչ թե մի գյուղ, ոչ թե 10 հատ գյուղ, այլ նախկին լղիմին հարակից 5 շրջան եւ շուրջ 300 գյուղ, որոնց մեծ մասը առ այսօր անբնակ են։ Եվ ըստ այդ պլանի ադրբեջանցի փախստականները, որի համար հեկեկալով լացում են մեր անոռնաշար հարևանները, կարողանալու էին գալ եւ ապրել այդ տարածքներում, պայմանով, որ այդտեղ զորք չէր տեղակայվելու։ Եթե Ադրբեջանը համաձայնվեր այն բանին, որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը այդ 5 շրջանը ստանալու էր բանակցությունների հենց առաջին փուլում, առանց ոչ մի կրակոցի, հաստատվելու էր խաղաղություն եւ ադրբեջանցի հազարավոր զինվորներ չէին դառնալու բռնապետի քմահաճույքի զոհը։ Ալիևը 17 տարի շարունակ չի համաձայնվել այս տարբերակին։ Պատկերացրեք մի իշխանություն, որը ասում է. չէ, ես համաձայն չեմ ստանալ 5 շրջան, ես կի 7-ին էլ համաձայն չեմ։ Ինչ 7 շրջան, այ ձեր ցավը տանեմ։ Ինձ պետք են բոլոր 12 շրջանները, ամբողջ Ղարաբաղը, ընդ որում առանց հայերի։ Վերջակետ։ Հետո այդ իշխանությունը 17 տարի շարունակ իր բնակչությանը կերակրում է դատարկվող Հայաստան, 1 միլիոն սոված հայ, ադրբեջանական անպարտելի բանակ, երբ ուզենք կգրավենք, ուզենք Երևանն էլ կգրավենք եւ նմանատիպ թեզերով։ Ու
այնքան է սերմանում դա, որ ամբողջ ազգը սկսում է հավատալ դրան։ Այդ ընթացքում Ադրբեջանը աներևակայելի նավթային շահույթ է ստանում եւ ժամանակակից զենքեր է գնում։ 25 տարի զինվելուց եւ հոխորտալուց հետո հարձակվում է Ղարաբաղի ու Հայաստանի վրա։ Էն էլ ու սա առանձին կուրիոզ կլիներ, եթե խոսքը չվերաբերեր ողբերգության։ Ռիսկ չի անում մենակ հարձակվել։ 800 միլիարդ հնայով հարևանն էլ կողքից օգնում է։ 7 օրում այդ իշխանությունը կորցնում է 3000 զինվոր, 300 տանկ, 14 հատ ինքնաթիռ։ Արա հլը բերանով ասեք 14 հատ ինքնաթիռ։ Մի այդքան ուղաթիռ հրամանատարությունը տալիս է մեծ եղբայր Թուրքիան։ Միջազգային ահաբեկիչների խաբում, բերում ու ակռիվ։ 7 օր ու գիշեր Ղարաբաղի վրա է ուղարկում այնքան հրթիռ ու ռումբ, որ նախորդ դարում այդքան չի պայթել այս տարածաշրջանում։ Ու այդքանից հետո հայտարարում է, որ գրավել է մի հատիկ գյուղ ու ցույց է տալիս մի հատ բլուր, 2 հատ Урալ մեքենա։ Մարդը, որը համաձայն չէր ստանալ 300 գյուղ առանց կրակոցի, հպարտանում է 1 գյուղով, որը ստացել է 2 հատ բանակային գունդ մսաղացի բերանը ուղարկելով։ Հետո, մինչև երբ։ Հիմա ընդամենը արձանագրենք մի փաստ, անկախ նրանից, թե Ղարաբաղը երբ կհաղթի, Ադրբեջանը արդեն իսկ պարտվել է։ Պարոն վարչապետ, շնորհակալություն Ալ Ջազիրայի հետ խոսելու համար։ Այժմ այս փուլում, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բաց հակամարտություն է ընթանում, որն է ձեր նախընտրությունը, Ադրբեջանին աճող ռազմական հակազդեցություն, թե հրադադարի կոչ եւ բանակցություններ։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ես կցանկանայի սկսել հարցի վերաբերյալ մի քանի հանգամանքներ պարզաբանելով, որովհետև իմասնավորի Հայաստանը հանդես է գալիս որպես Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության երաշխավոր։ Ադրբեջանը սանձազերծել է ուղիղ հարձակում Լեռնային Ղարաբաղի վրա, եւ Հայաստանը որոշակի պարտավորություններ ունի ապահովելու Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Ու այս համատեքստում Ադրբեջանը սկսեց հարվածել Հայաստանի Հանրապետության բնակավայրերին ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչությանը։ Ադրբեջանի սեպտեմբերի 27-ի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծությունից, եւ սա փաստ է, որ պետք է ընդունել ձեր հնչեցրած հարցին պատասխանելու համար։ Երբ կա հարձակում բնակչության դեմ, առաջին խնդիրը նրանց ագրեսիայից պաշտպանելն է։ Դրանից հետո է միայն հնարավոր խոսել բանակցությունների մասին։ Այն իրավիճակում, երբ կա ագրեսիա, կարող եմ վստահաբար ասել, որ Արցախի ժողովուրդը չի նահանջելու դրան բախվելով։ Միևնույն ժամանակ հարկ է ընդունել, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը չունի այլ լուծում, քան խաղաղ լուծումը, եւ ագրեսիային դիմակայելը դե ֆակտո կապացուցի դա։ Բեռնարդ Սմիթ, երբ ասում եք պետք է խաղաղ կարգավորում լինի, արդյոք դրանից առաջ ակնկալում եք, որ պետք է ռազմական ձեռքբերում ունենաք։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ինչպես ես արդեն ասացի, մեր նպատակը բնակչությանն ագրեսիայից պաշտպանելն է, եւ ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի նպատակը ագրեսիայից ինքնապաշտպանվելն է։ Բեռնարդ Սմիթ, որքանով է հավանական, որ դուք Լեռնային Ղարաբաղի հետ ռազմաքաղաքական դաշինք կազմեք։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Մենք քննարկում ենք այդ հնարավորությունը։ Այդ դաշինքը դե ֆակտո գոյություն ունի։ Մենք ասել ենք, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորն է, եւ մենք պետք է ապագա զարգացումները հաշվի առնենք այս դրույթը մեր օրակարգում ունենալով։ Շատ կարեւոր է արձանագրել, որ այս իրավիճակը տարածաշրջանում նոր ռազմաքաղաքական իրականություն է առաջացրել։ Ինչպես ասացի, մի քանի տարի ռազմատենչ ռետորաբանություն զարգացնելով Ադրբեջանը հարձակվեց Լեռնային Ղարաբաղի վրա, եւ դա տեղի ունեցավ Թուրքիայի բացահայտ ռազմական աջակցությամբ։ Միջազգային մամուլում արդեն կան վկայություններ, որ Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող տարածքներից հավաքագրվում են վարձկաններ ու տեղափոխվում են մեր տարածաշրջան, եւ մենք պետք է ուժեղացնենք մեր համագործակցությունը Լեռնային Ղարաբաղի հետ անվտանգության ոլորտում։ Բեռնարդ Սմիթ, պատրաստվում եք արդյոք ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Այդպիսի օրակարգ նույնպես կա։ Դա օրակարգի հարց է եւ որոշում կկայացվի կամ չի կայացվի կախված բազմաթիվ գործոններից։ Բեռնարդ Սմիթ, ձեր պատասխանում հիշատակեցիք, որ Թուրքիան հաստատակամորեն կանգնել է Ադրբեջանի կողքին, բայց դուք իսկապես ապացույցներ ունեք, որ Թուրքիան վարձկաններ է մատակարարում Ադրբեջանին։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Այդ մասին վկայությունները մի քանի օրվա ընթացքում եւ մեկը մյուսի հետևից լուսաբանվում են, այդ թվում այնպիսի հեղինակավոր լրատվամիջոցներում, ինչպիսիք են The Guardian-ը, Reuters-ը։ Այդ վարձկանների հարազատներն իրենք են պատմում իրենց պատմությունները, նրանց ընտանիքի անդամներն են պատմություններ պատմում, եւ կոնկրետ անձինք վկայել են, որ Թուրքիան հավաքագրում է այդ վարձկաններին եւ ուղարկում Ադրբեջան, մասնակցելու Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմին։
Բեռնարդ Սմիթ. Թույլ տվեք կրկնել այն, ինչ գրել է Ադրբեջանում ԱՄՆ նախկին դեսպան Ռիչարդ Քեյսը։ Նա ասել է, որ երբ սկսվել է հակամարտությունը, Հայաստանի եւ Ադրբեջանի աղքատ ժողովուրդները սկսել են վճարել Բաքվի եւ Երևանի անխոհեմ ղեկավարության համար։ Նրանք չեն ցանկանում տեսնել հակամարտության խաղաղ կարգավորման հնարավորությունը։ Արդյոք սա ճիշտ է, ինչ կարող եք անել, որպեսզի կանխեք դա։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան. Ըստ էության, ինչ կարող էր արվել է։ Ստանձնելով ՀՀ վարչապետի պաշտոնը, ես բանաձև եմ դրել իմ քաղաքականության հիմքում, Ղարաբաղի հարցի կարգավորման հարցում։ Ասել եմ, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի եւ Հայաստանի ժողովրդի համար, եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար, եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Ես առաջարկել եմ այս բանաձևը որպես հիմք հակամարտության լուծման համար։ Ցավոք, Ադրբեջանը սկսած 2000-ական թվականների կեսերից զարգացնում է հարցի կարգավորման ռազմական ճանապարհի փիլիսոփայությունն ու քաղաքականությունը եւ որևէ կերպ հրաժարվում է փոխզիջումներից։ Բռնապետական իշխանությունը, որը հաստատված է Ադրբեջանում, հակված չէ գնալ փոխզիջումների։ Միայն ժողովրդավարական ընտրված իշխանություններն են, որ կարող են փոխզիջումային տարբերակներ առաջարկել, ինչպիսին որ իմ նշած բանաձևն է։ Փոխարենը Ադրբեջանի նախագահ Ալիևն ասաց, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը կարող է լինել միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, ինչը նշանակում է, որ Ղարաբաղի հիմնախնդիրը կվերադառնա 1988 թվականի ստատուս քվոյին, Խորհրդային Միության ժամանակաշրջան, որտեղից այս ամենը սկսվել է, բայց հնարավոր չի լուծել հակամարտությունը վերադառնալով այնտեղ, որտեղ այն սկսվել է։ Բեռնարդ Սմիթ. Ես գիտեմ, որ դուք ռեֆլեքսիայի համար բավարար ժամանակ չեք ունեցել, քանի որ զբաղված եք եղել այս բազմազբաղ իրավիճակում։ Սակայն եթե ետ նայենք ու ասենք, արդյոք կարող էիք ինչ-որ բան այլ կերպ անել, ինչը կկանխեր բռնության բռնկումն ու մարդկային կյանքերի կորուստը։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան. Դրա համար կար մեկ հնարավորություն՝ տրվել Ադրբեջանի շանտաժին ու սպառնալիքներին, ինչը չէր կարող ընդունելի լինել Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի համար։ Բերեմ մեկ օրինակ, վերադառնալով համաշխարհային պատմության հայտնի դրվագներին։ Օրինակ, ինչ կարող էր անել ԱՄՆ կառավարությունը սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից խուսափելու համար։ Սա կարող է չափազանցություն թվալ, բայց 2 ամիս առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը սպառնաց հարվածել Հայաստանի ատոմային էլեկտրակայանին։ Ինչ պետք է արվի, որպեսզի կանխվի նման սպառնալիքների հնչեցումը։ Բեռնարդ Սմիթ. Լավ, երբ դուք իշխանության եկաք Թավշյա հեղափոխությունից հետո, մասնավորապես Ադրբեջանում մեծ հույսեր կային, որ ձեր նախորդներից հետո դա կլինի քայլ դեպի խաղաղություն, բայց ինչ տեղի ունեցավ այդ առումով, դուք չկարողացաք այդ սպասելիքները բավարարել։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան. Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո Ադրբեջանում շատ ավելի մեծ հույսեր կային։ Մենք հույս ունեինք, որ ժողովրդավարացման ալիքը կհասնի Ադրբեջան։ Այդ հույսերն իրականություն չդարձան, որովհետև Ադրբեջանի նախագահը շարունակաբար օգտագործում է Ղարաբաղի խնդիրը իր դիկտատորական կառավարումն արդարացնելու համար։ Երբ Հայաստանում Թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ, Ադրբեջանում հասարակությունում ավելի մեծ հույսեր արթնացան, որ նման հեղափոխություն կարող է տեղի ունենալ նաև Ադրբեջանում, բայց այդ հեղափոխությունը կանխելու եւ դիկտատորական կառավարում իրականացնելու համար Ադրբեջանն ակտիվացրեց ռազմական հռետորաբանությունը, ինչը եւ բերեց այս իրավիճակին։ Բեռնարդ Սմիթ. Եթե դուք այս ընթացքում կապի մեջ եք եղել Վլադիմիր Պուտինի հետ, կարող եք մեզ ներկայացնել այդ երկխոսությունների բնույթն ու բովանդակությունը։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան. Այս ամբողջ ընթացքում ես հեռախոսային խոսակցություններ եմ ունեցել Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի եւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ, 2 անգամ էլ Վլադիմիր Պուտինի, բայց ես կարծում եմ, որ ավելի շատ հեռախոսային զրույցներ կունենամ Ֆրանսիայի նախագահի հետ եւ այլ ղեկավարների, որպեսզի քննարկեմ ընթացիկ իրավիճակը եւ իրադարձությունների զարգացումը։ Բեռնարդ Սմիթ. Բայց կարևորը Վլադիմիր Պուտինն է։ Այնինչ նա մտածում եւ ասում է ձեզ համար առավել կարևոր է, այդպես չէ։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան. Ռուսաստանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ է։ Ռուսաստանն ու Հայաստանն ունեն խորը համագործակցություն անվտանգության ոլորտում, ներառյալ Հայաստանում ռուսական ռազմաբազայի ներկայությունը։ Կան գործող կոնկրետ համաձայնագրեր եւ հնարավոր է, որ մեր երկխոսության օրակարգն այս առնչությամբ ավելի բազմազան է։ Բեռնարդ Սմիթ. Դուք ցանկանում եք, որպեսզի Մոսկվան լինի չեզոք։ Մենք գիտենք, որ Թուրքիան, Էրդողանը հայտնել են իրենց աջակցությունը Ադրբեջանին։ Դուք կցանկանաք Վլադիմիր Պուտինից նման օգնություն ձեր օգտին։
ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Մեր դիրքորոշումն այն է, որ Ռուսաստանն առաջին հերթին համանախագահ երկիր է, եւ Մինսկի խումբն անում է բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի խաղաղություն հաստատվի տարածաշրջանում եւ նպաստում է Ղարաբաղյան հարցի կարգավորմանը։ Բեռնարդ Սմիթ, դուք կցանկանաք տեսնել Ռուսաստանի խաղաղապահներին օրինակ Լեռնային Ղարաբաղում։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Տեսեք, այդ հարցերը կարող են քննարկվել ավելի մեծ համատեքստում ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Բեռնարդ Սմիթ, նախագահ Ալիևն ասել է, որ դուք սադրում եք նրան Սփյուռքի հայերին Լեռնային Ղարաբաղում բնակեցնելով, նրան այլ ելք չեք թողնում։ Նա հավաստում է, որ դա նրանց տարածքն է եւ դուք ոչինչ չեք արել խնդրի լուծման համար։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Տեսեք այդ պնդումներն այն մասին, որ Հայաստանի կառավարությունը Սփյուռքահայերին բնակեցնում է ԼՂ-ում, անհիմն են երկու պատճառով։ Առաջին հերթին, քանի որ Հայաստանի կառավարությունը ոչ մի կապ չունի Լեռնային Ղարաբաղի տարածքային զարգացման հետ։ Երկրորդ, տարիներ շարունակ Հայաստանից եւ Լեռնային Ղարաբաղից բազմաթիվ մարդիկ արտագաղթել են իրենց տներից։ Նրանք բնակվում են աշխարհի տարբեր մասերում՝ Եվրոպայում, Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ ես չեմ բացառում, որ նրանցից ոմանք կարող են վերադառնալ եւ ապրել իրենց տներում։ Անտրամաբանական է դա ներկայացնել որպես անսովոր մի բան։ Բեռնարդ Սմիթ, ներեցեք, բայց նախագահ Ալիևը չի ասել անսովոր, նա ասել է սադրանք։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Տեսեք, եթե 15, 20 կամ 30 տարի առաջ որևէ մեկն արտագաղթել է եւ հիմա ցանկանում է վերադառնալ իր տուն, արդյոք դա սադրանք է։ Որն է այստեղ սադրանքը, կարող եք բացատրել ինձ։ Բեռնարդ Սմիթ, լավ, բայց կան նաեւ պատերազմական հանցագործությունների մեղադրանքներ, որոնք հայկական կողմի զինվորականներն իրականացրել են 1980-ականների վերջերին եւ 1990-ական թվականների սկզբում եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը այդ գործերի կատալոգն է կազմել։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ոչ, դա անհեթեթություն է։ Որտեղից այդ տեղեկությունները։ Դա Ադրբեջանի քարոզչությունն է։